Ուրբան Սահակյանը անում է գլուխի ուղիղ եթերում, եք եթե կարելի է մի հարց կապված մարտի 1-ի գործիք ասացման եւ համանդրական ուղարկելու հետ։ Դատարանը վարվել է օրենքի տարին համապատասխան եւ բողոքարկման իրավունք չկա։ Դատավորի նախաձեռնությամբ կայացված որոշումը չի կարող բողոքարկվել։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ դատավորը կասկածներ ունի 300 նախկին խմբագրությամբ եւ 301 ներկա խմբագրությամբ հոդվածների սահմանադրականության առումով։ Սահմանադրական դատարանից որքան ժամանակ է պահանջվում, որպեսզի մեկ ամսվա ընթացքում պետք է որոշի վարույթ ընդունելու հարցը։ Դուք ինչ եք կարծում, ինչ ես չեմ ուզում կարծիք հայտնել։ Շնորհակալություն շատ։ Համեցեք։